Մյուս անգամ այդպիսի բան չանես։ Մենք քո ծառան չենք, հասկացա՞ր։ Հասկացա, քույրիկ ջան, ես գնացի։ Հա, գնա։ Մեկով ենք խաղում, եթե պետք է ինչ-որ իր գրկե։ Պետք է նայես տիկնիկի քթին, որ իր ուղղությունը ճիշտ է։ Այո։ Երբ Սվետան ասաց 2003 թվականի դեկորացիաներ Այս դեկորացիաները Հիմա պատրաստում ենք նորը պատրաստել։ Այս դեկորացիաները իսկ ինչից եք պատրաստել։ Տարբեր։ Օրինակ, քարտոնա, թղթերից, հա, իսկ Այն ծառը հացից է։ Հանդիսատեսին պետք է նայի համ այդ ում հետ որ խաղում է, այդ տիկնիկին պիտի նայի, ձեռքերը պիտի խաղացնես, Պիտի բառերը չպիտի խառնես։ Ինքը որտեղ է նայում, որ ուղղությամբ է նայում, ճիշտ է նայում, Այս տիկնիկին, այս տիկնիկը խաղացնելուց մենք նայում ենք տիկնիկի քթին, որ հասկանանք ինքը որ ուղղությամբ է նայում։ Սենց հեշտ է։ Բայց դե որ արդեն մի քանի անգամ արդեն հետո սովորում ես, էլ չես նայում տիկնիկի, կենտրոնանում ես արդեն քո խաղի վրա։ Բարև ձեզ, ընկեր Անի։ Բարև։ Լավ եք։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Թե եկել ենք Մեծամոր, տրամադրությունը բարձր է։ Ընտիր։ Նաև որ ճամփորդում ենք։